Առավոտյան հայտնի դարձավ, որ Հակարիի կամրջի ապօրինի անցակետը դարձյալ չի գործում։ Ադրբեջանը արգելափակել է տեղաշարժը, հայտարարելով, որ Կարմիր խաչի մեքենաներով մաքսանենգության փորձեր են արձանագրել։ Հերթական բեմականացումն ուղեկցվեց այսպես կոչված մաքսանենգությունը հիմնավորող կադրերով, որոնք տարածեց ադրբեջանական քարոշչամեքենան։ Բաքուն նաև հայտարարեց, որ անցակետը փակ կմնա այնքան, մինչև ավարտվեն անհրաժեշտ քնչական գործողությունները։ Քրեական գործ է հարուցվել։ Պաշտոնական Երևանն արձագանքեց արտգործնախարարության խոսնակի մակարդակով։ Թվիթերում գրվեց, որ Ադրբեջանը ի հեճուկս արդարադատության միջազգային դատարանի վճիռների շարունակաբար արգելում է նույնիսկ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի տեղաշարժը, ներառյալ մարդկանց տարհանումն առողջական նկատառումներով։ Հակարիի նոր աղմկահարույց միջադեպը հիմք է 7 ամսվա շրջափակումն արդարացնելու և այն շարունակելու համար։ Խորհրդարանի միայն կուլիսներում թեման դարձավ ակտուալ։ Տեսանելի է, որ այդ ադրբեջանական հետևողականությունը բլոկադան հնարավորին սամուր պահելու և արցախցիներին անվտանգային առումով, մարդու իրավունքների և մնացած բոլոր ասպեկտներով դժվարությունները հարուցելու առումով անընդհատ շարունակելու են լինելու։ Եվ սա ուղղակի դրվագներից մեկն է, որը արտահայտվել է։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կենտրոնական գրասենյակն արդեն օրվա երկրորդ կեսին վարորդների գործողություններն անընդունելի համարեց, ըստ էության ընդունելով, որ փոխադրվող ամբողջ բեռը ենթակա է մաքսային ստուգման Ադրբեջանի կողմից։ Կոմիտեն նույնիսկ ցավ հայտնեց, որ առանց իրենց իմացության 64 վարորդ փորձել են առևտրային նշանակության ապրանքները տեղափոխել սեփական փոխադրամիջոցներով։ Մեքենաների վրա պարզվում է, ժամանակավոր է փակցված եղել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի տարբերանշանը։ Վարորդները Կարմիր խաչի աշխատակիցներ չեն, և Ժնևից ստացված հաղորդագրությունից տեղեկանում ենք, որ վարորդների հետ կնքած ծառայությունների մատուցման պայմանագրերն անմիջապես խզվել են։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։